Karavatsyan'ın istihar geli masnakisner, Sireli Jogovurt, Laçin'i Miçanski Aporin'i Argela Pakman, Yevlerne'n Karabağum, Xoratsoh, Humanitar Çıknajami Paymanlerum, Hulisi 15'in, Brüssel'um, Yerakom Handipum Unetsa, Yevramiyutyan Xorhurti Nakhagahi ve Azerbaycan'ı Nakhagahi het. Այդ հանդիպումը ցավոք Լաչինի միջանցքի բացման եւ Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի հաղթահարման առումով որևէ կոնկրետ արդյունք չտվեց։ Քաղաքական առումով Եվրամիության խորհրդի նախագահը հանդիպման հաջորդած իր հայտարարության մեջ ընդգծեց Լաչինի միջանցքի բացման անհրաժեշտությունը, ինչպես նաեւ Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների եւ անվտանգության օրակարգը Ստեփանակերտի եւ Բաքվի միջև երկխոսության միջոցով հասցեագրելու անհրաժեշտությունը։ Մեր համոզմունքը եղել եւ շարունակում է մնալ այն, որ առանց միջազգային ներգրավվածության եւ մեխանիզմների այս երկխոսությունը չի կարող արդյունավետ լինել, առնվազն այն պատճառով, որ Բաքուն շարունակում է իր ագրեսիվ և սպառնալից հրետորաբանությունը Լեռնային Ղարաբաղի հայության նկատմամբ, որի խորքային նպատակը մեր գնահատմամբ Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումների իրականացումն է։ Հիմա արդեն դա ոչ թե տեսական պնդում է, այլ Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակմամբ իրագործվող կոնկրետ ծրագիր, որի ուղիղ դրսևորումը էներգիայի, բնական գազի, պարենի և առաջին անհրաժեշտության այլ ամպրանքների դեպի Լեռնային Ղարաբաղ մատակարման իսպար բացակայությունն է Լեռնային Ղարաբաղում հայերի բնակվելը անհնարին դարձնելու նպատակով։ Ցավով է պետք ընդգծել, որ արդարադատության միջազգային դատարանի փետրվարի 22-ի և հուլիսի 6-ի իրավական պարտադիր ուժ ունեցող որոշումները, որոնցով Ադրբեջանին պարտավորեցվում է բացել Լաչինի միջանցքը, մինչև օրս չի կատարվել։ Այսուհանդերձ մենք պետք է շարունակենք աշխատանքները այս ուղղությամբ։ Անհրաժեշտ է նաև աշխատանքներ տանել Լեռնային Ղարաբաղում հաստատված հումանիտար ճգնաժամը միջազգային մամուլում հնարավորինս լայն լուսաբանելու ուղղությամբ։ Բրյուսելում քննարկված հաջորդ հարցը Հայաստանի և Ադրբեջանի կողմից միմյանց 29,886,600 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը ճանաչելու վերահաստատումներ։ Սահմանների դելիմիտացիան պետք է տեղի ունենա 1991 թվականի Ալմատի հռչակագրի հիման վրա, և առաջիկայում մենք պետք է կոնկրետացնենք սահմանակցման աշխատանքների քարտեզագրական հիմքը։ Տարածաշրջանային կոմունիկացիաների բացումը, ինչպես նշված է Եվրամիության խորհրդի նախագահի հայտարարության մեջ, պետք է տեղի ունենա կողմերի ինքնիշխանության, իրավազորության և հավասարության սկզբունքի հիման վրա։ Ինչ վերաբերվում է հումանիտար հարցերին, Ադրբեջանը շարունակում է դրժել միջազգային գործընկերներին այս թեմայով իր տված խոստումները, բայց մենք անհոգնել պիտի շարունակենք աշխատանքը գերիների վերադարձի և անհետ կորած համարվող անձանց ճակատագրի պարզաբանման ուղղությամբ։ Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, Բրյուսելի հանդիպումից, ինչպես տեսնում եք, շատ կոնկրետ արդյունքներ չեմ կարող ներկայացնել։ Այսուհանդերձ բանակցային գործընթացը պետք է շարունակվի հնարավորինս ինտենսիվ և պետք է փոխադարձ ընդունելի լուծումներ գտնելու ուղղությամբ ակտիվ ջանքեր գործադրել։ Այս պահին մեր խնդիրը Լեռնային Ղարաբաղում հաստատված հումանիտար ճգնաժամի վրա ավելի մեծ միջազգային ուշադրություն հրավիրելն է դիվանագիտական եղանակներով և Լեռնային Ղարաբաղում հաստատված իրավիճակը միջազգային մամուլում և սոցիալական ցանցերում հնարավորինս լայնորեն և օբյեկտիվ ներկայացնելու միջոցով։ Այս ընթացքում էլ ավելի է սրվել Լաչինի միջանցք և Լեռնային Ղարաբաղ միջազգային փաստաավակ առաքելություն գործուղելու անհրաժեշտությունը։ Միևնույն ժամանակ Ստեփանակերտի և Բաքվի միջև երկխոսության միջազգային մեխանիզմի ձևավորումը իրավիճակի հաղթահարման ամենակառուցողական սցենարն է և պետք է բոլոր ջանքերը գործադրել այս